Հարաճի գամիսներուն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր գնքելու մեր քաղաքական գամքը կմնա անսասան, վարչապետ։ Ըստահ է մեր բոլոր հարևան երկիրները համոզված են, որ որևէ մեկում վրա հարցակելու որևէ մտադրություն չունենք, Փաշինյան։ Հապկեն դուրս գալու որոշում Հայաստանը չէ գայացուցած, Ալեն Սիմոնյան։ Հապկեն դուրս գալու վերաբերյալ Հայաստանեն թիմումներ եւ փաստաթուղթեր չեն կստացած, Սիդորով։ Ամերիկացիներն ու եվրոպացիները կփորձեն սեփ խրել Ռուսաստանի եւ կենտրոնական Ասիո միջև, Լավրով։ Արևմտյան պետությունները դրամատրված էին Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հագամարտություն հրահրելուն, Մատվիենկո։ Ադրբեջանի արտաքին գործոստնախարարությունը քննադատած է Ամերիկան եւ հրաժարած է արտաքին գործոստնախարարներու մագարտակով Վաշինգտոնյան հանդիպում են։ Իրան հարստացած ուրանի բավարար բաշարներ ունի աթոմային 3 ռումբ ստեղծելու համար, Reuters։ Իսրայել հայտնած է Գազայի նավահանգիս տվերասկողության տակ վերցնելու մասին։ Թուրքիո մեջ ազատ արձակեցին Հրանտ Դինքը սպանող Օկյունսամաստին։